Անհիշելի ժամանակներից այս ազատասեր ու սիրառատ կենդանիներն ապրում են հայկական լեռնաշխարում, որ իրենց բնորաններից մեկն է։ Բնականորեն այստեղ նրանց կյանքի համար բարենպաստ պայմաններ են՝ բարձր լեռներ, ժայռեր, խորուն կիրճեր, բազմազան բուսականություն։ Բեզոարյան այծը գրանցված է Հայաստանի ոչ միայն կարմիր գրքում, այլև նախապատմական քարանձավանկարներում ու ժայռապատկերներում։ Նա ժամանակակից քաղաքակրթված այծերի նախնին է, առաջին կենդանիներից մեկը, որ ընտելացրել է մարդը։ Դա սովորական այծեր է, իսկ բեզոարները մնացել են իրենց բնական ինքնությանը հավատարիմ, վայրի և ազատ, ու շարունակում են գոյության իրենց պայքարը։ Կյանքի, սերնդի ու տեսակի շարունակականության այդ կոշտ պայքարը նրանց դարձրել է հնարամիտ, բայց և անզիջում։ Լեռներում նման բարձրության վրա ու գրեթե ուղղաձիգ ժայռերի ապառաջների ծերպերին ամեն ինչն է էքստրեմալ, հատկապես զուգավորումն ու բեղմնավորումը։ Բեզոարյան այծերը ամենաիսկական ու բնական էքստրեմալներն են։ Մենք եզակի հնարավորություն ունենք ձեզ ներկայացնել ոչ թե պարզապես բացառիկ, այլ բարի բուն իմաստով հազվագյուտ կադրեր, որոնցում պատկերված են հայաստանաբնակ բեզոարյան այծերի սիրախաղերն ու զուգավորման ընթացքը։ Հազվագյուտ, որովհետև բեզոարների արուների և էգերի խմբերը կամ հոտերը տարվա մեծ մասն առանձին են շրջում և միայն բեղմնավորման ժամանակահատվածում են միասին ու ամեն ինչի համար ունեն 15-30 օր, առավելագույնը և ընդամենը։ Ամենից առաջ արուները կամ նոխազներն են բավականին դաժան մենամարտում առաջին գիշերվա իրավունքի համար։ Այն բանից հետո, երբ մորուքավոր և կեռեղջյուր արուները պարզում են, թե ով է այս բարձունքի լեռնային այծը իսկով ոչ այնքան, սկսվում են բեզոարների սիրահետումներն ու սիրախաղերը։ Բեզոարյան այծերը իսկապես էլ սիրառատ են, մեկ արուն բեղմնավորման շրջանում կարող է զուգավորվել մի քանի էկ առանձնյակների հետ, առանց խտրության։ Գրեթե մեկ տարվա սեռակախծությունից հետո բեղմնավորումն արագընթաց է, կրքոտ և բուռն, երբեմն անզուսպ։ Բեղմնավորման շրջանից կարճ ժամանակ անց արուներն առանձնանում են և մագլցում ավելի վեր, իսկ էգերը մնում են քիչ ավելի ցածում, կես տարի անց սերում տալու և հազարամյակների խորքից եկող կյանքի ընթացքը շարունակելու առաքելությամբ։ Պատահական չէ, որ շատ հին հնում մարդն աստվածացրել է այծերին, պատկերել ոչ միայն քարանձավներում ժայռերի, այլև կահ կարասու խեցեղենի վրա, նրանց համարելով պտղաբերության, մեղունության, կենսական ուժի խորհրդանիշ։ Պահպանեք բնաշխարը, մի վնասեք վայրի կենդանիներին, կարմիր գրքյան բեզոարներին, այդ թվում, որ ավելին են, քան կենսունակության խորհրդանիշը։